گرگی پرویده. نه گرگی، گرگی پرویده تمدید است خارف کوتاش. آیاتیس می دادارم خارف باشید آمد و باس می مختیه. امید آمد که داد جویدارم یک فاکتورشی ممنوعه ممانتی دو با. Ատար ավի կավիր ոտեսաց մամագարդա մեծվալա։ Հատ մամագարդա իտվալա եմ իսմերը դետագուշ դիս մետա չեմ ծնաս։ Չոն չոն է բուրած ստիլոպրոմ, ոլաներատ ավող մեղմարողթոգ, ոլաներատ գրչի դաղտքեց։ Մի դարով ձալի են դիտ Հիցղեպ սիմղերաս մե արմից իրաղացա մեմ արդեպա շիգնիտ, էմոցի էպ ստավս վեր բուղրիդը, ծիր այրաղացնայրատ մետ իր է բասավիտ։ Գյորգիս գարեշերո դարջ ես պրոյեկտի մե աբատ արմից իրաստույսա։ Հավիցի վիշի ունա գակցոլոս հարուն, ամդուլա դարույցի մարա, մեծ է սեղ թուլիրո գիյորգիս գարեշը պրոյքտի արունդա դարջես, անդրի։ Մե գիյորգիս գանսակ ուտրաբուլի բատլոբա ունդավուտխրա, իմ իստույսրոմ ես իմ դենատ կարգի Հելազ է մետատ բավշեպիս կատեգորիա գիյորգիս գամու գամի խարդա։ Ես արիս նամդույլի արտիստիս, այպ իրդապիր վարսկուլավիս է էներգետիկար, ումելից մասաս նուսխավս, խիբլավս դա այկ այդ իպի խար, սենազուդա մորջա, գերի խար։ �